Ջիգերներ ջան, հարգակներս։ Ճիշտ է, ես աշխատում եմ, փորձում եմ չխառվել էս մեր քաղաքականության գզվզոցներին, էլի, որ սենց էլած այ իրար դեմ, սաղ իրար ուտում են, սաղ ուզում են աթոռի կան, սաղ ուզում են վլաստի կան։ Այդ վլաստը ի՞նչ է, այդ վլաստը, այդ որ գալում են վլաստի, էդի նարկոտիկի նման մի բան է, կախվածություն է գցում մարդկաց մեջ, էլի, էլ այդտեղից որ պոկվում են, նորից սաղ ուզում են հետ գան։ Էդի ամենաուժեղ նարկոտիկն է, էդի որ վլաստն է, որ մարդիկ գալիս են կառավարություն, աթոռ, հնարավորություններ եւ այլն, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ու մեր այս ամբողջ հայ ազգին էլ, ախպեր ջան, մոլորության մեջ են գցում։ Այսօր ես էլ եթե շատ գեղեցիկ, գեղեցիկ ելնեմ, սիրուն, սիրուն խոսամ, չգիտեմ, եւ ինչեր, եւ ինչեր, եւ ինչեր, հայ, հաճելի կլինի, հաճելի ձայներ կլսվի մարդկանց ականջին ու կասեն, այո, դու ճիշտ ես։ Ձեր սրտին ղուրբան ելնեմ ես։ Ես չգիտեմ ով ոնց ա մտածում, ոնց ա նայում, ինչ ձև ա նայում, ինչ ձև ա պատկերացնում, ում ա պատկերացնում հայկական, չգիտեմ, կառավարության մեջը, չեմ հասկանում։ Ես ընդամենը մի բան գիտեմ, որ մեր հայ ազգին սաղ, սաղ, էդ ինչքան կան, ինչքան ասեն սաղ, հելած, խոսում, մուսում են, գցում են մոլորության մեջ, խառնում, ժժնում են իրանց ուղեղները։ 5 տարի մեկ կելնեն, չգիտեմ, մի բան կմտածեն, մի բան կհորինեն ու կընկնեն, էս գեղից են գեղին, քաղաքից են քաղաքը, կգան, կընտրվեն, կետան ու всё, որն ուզում կա, ով ուզում կա, ղեկավար դառնա, ով ուզում կա, սաղ էլ մեկ են, իմ համար սաղ մեկ են, մենով։ Զանգում են, ախպեր, հելի սրա մասին խոսա, եկեղեցի որ կացրես սրա, չգիտեմ, նկարը ցույց տուր, կամ, ախպեր, դու էս ինչ մերոնքական ես, էս ենք խոսա, ախպեր, մերոնք խոսա։ Ես ոչ մեկի համար երբեք չեմ խոսա, ես խոսում եմ իմ համար, ես խոսում եմ իմ մարդկանց համար, ով ինձի հարազատ ա ներսը վնուտրեննի, ոչ թե շոկալների համար։ Ծռցրիկ, ախպեր ջան, ցնդցրիկ իսկականից։ Նուժելի։ Հա ինչքան կարելի ա, ինչքան։ Հələ մի հատ վեկալեք, գիրք կարդացեք, հələ մի հատ վեկալեք, տեսեք, ով ինչ կարծիքներ ունի Հայաստանի մասին, այս երկրագնդի մասին, ով ինչ էր ա գրել 100 տարի, 200 տարի առաջ, 500 տարի առաջ, խի ա գրել, ինչ ա հիմա կատարվում։ Սրանք կականենք, նրանք հականենք, ես չգիտեմ ինչ, ես չգիտեմ ըսենց։ Ասում մեծական խոսքը, ասում ա, իրա հաշկի գերանը չի տենում, խլղի հաշկի շուղն ա տենում, բարակ։ Հիմա էլ է մերոնցը, սաղ մեր հայ ազգին։ Հրադարեք սաղին պրծեք вообще-то։ Մի հատ մարդ ա պետք, որ վնուտրե հոգի ունի, վնուտրենի աշխարհից խաբար ա։ Հայկական արմատներից ու գենից ու մարդկությունից ու մարդկային վերաբերմունքից խաբար ա։ Այդպես մարդ ա պետք, այդպես մարդիկ են պետք։ Ու մատ մարդ ա պետք, որ ինչքան այսենց են, չգիտեմ, սենց հելած լսված TikTok-ներով, էֆիրներով, սայթերով, գեղերով, քաղաքներով, որ մատ այտենց անես մխա, որ սենց անես մատ տոկ գլխաներին, որ սոխ կյանքները սենց էթան կորեն ու կորեն։ Այդպես մարդ ա պետք։ Ոչ թե Ոն ինչ ուզում ելնում խոսում, ոն ինչ ուզում ելնում անում, ոն ինչ իմալ, վիր խելքն իմալ բրտում, ընենց անում ա։ Վիր խելքն իմալ բրտում։ Սաղ ուզում են բանը, չգիտեմ, ելնում են, սկսում են, ստում պաշտպանելով, ընդում պաշտպանելով, ընդում փերելով, ընդում գցելով, ընդուն սենց անելով, ընդուն ընենց անելով, ինչա, չգիտեմ, որ երկու հատ լայվ մտնեն, երկու հատ պրոսմոտր հավաքեն, 2 կոպեկ իրանցը փող շբրտեն։ Էդ չեք։ Սաղը ձեզի դրել եք լավ մարդի տեղ ու լավ տղի տեղ ու չգիտեմ էֆիրներ եք անում ու իրար ինչ ասես անում եք ու չգիտեմ այդպես մեկը չկա ասա այ դարի ասացեր։ Բռնել, փագել էտի հունավիտենական հանել հռադոնել։ Զզվեցրիք թողիկ։ Նուժելի չենք կոնում մենք ամեկ մեկս մեր վրեն։ Նուժելի դժվար ա։ Դժվար ա մեշու իրար տոլ։ Որդե փողերը ծնում են, վայ ընդ է լավ ա, որդե 2 կոպեկը նեզվն դե լավ ա։ Նյութական, նյութական վազնում են, վազնում են, վազնում են։ Բա դու խի եք ծնվել եկել լուսո աշխարհ, բա խի ա ձեզի ծառ, ոտ տրվե, հնարավորություն տրվե, որ էտակ տոնջվեք, չարչրվեք, դու էլ մի բանի հասնեք։ Հալալ քրդինքով աշխատեք, հալալ քրդինքով տուն պահեք, երեխա պահեք։ Խի, խի ա էդի ձեզի տրված։ Հավատքից եք խոսում, Հայաստանից եք խոսում, չգիտեմ ինչից եք խոսում, ես իմ ինչ եք անում։ Բերել եք Հայաստանի ջահելության կեսին սարքած նարկոման, են կեսին TikTok-ով չգիտեմ, ես իմ բառադի չգիտեմ ինչ էր, կեսի ուղեղը լվացած չգիտեմ, ես իմ ես հավատք են, հավատք են, հավատք են, հավատք։ Խառնա ժրնատի խի, էդի ուրդից ա եկե, հələ մատ փորփրեք, գացեք մոն արեք, էդի ուրդից ա եկե, էդ ամեն, էդ սովորություններն ուրդեից ա եկե։ Խելն էլ անուն են տնում, էս, էն, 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 էն։ Հա, ես ասում եմ, դե պետք է լինի, ես կգամ Հայաստան էլ։ Ես Հայաստան չեմ, ոչ փախած եմ, ոչ տոփած եմ։ Սաղ էլ գիտեն իմ տեղը, իմ համարն էլ, իմ հեռախոսի համարն էլ, իմ վայրն էլ, իմ մնալն էլ, իմ ծննդյան վայրն էլ, տո իմ օբրազն էլ, իմ ընցուկ ճամփեն էլ։ Զզվեցրել եք դուք արդեն ձեր, չգիտեմ, ֆեյքերով ու ֆայքերով։ Ձեզ սողը դրել եք բանի տեղ։ Ուժեղ հզոր կազան ոզնավորության տեղ։ 5 հոգի մարդ հավքում եք, ձեր բոլորը լայվեր եք անում, չգիտեմ, գժություններ անում եք, խփնվուկ բաներ անում եք, ընկնում եք էֆիրներ, չգիտեմ, ես իմ ինչ պրասմոտրներ։ Եթե ուրեմն 1 միլիոն պատպիսչիկ ունի, մա դալբայոբ, всё, ուրեմն ինքը դեմք ա կոնկրետնի։ Էն հասկացող մարդիկ, էն կռվող մարդիկ, լիքը, որ քահանաներ, որ սորված, ճամփա են ընծած, չգիտեմ, սարքել եք սաղին բառադի, դուք էլ ելել եք խելքով ձեր բանով, էֆիրներով, լայվերով ու չգիտեմ ինչերով էլ։ Ես էլ եմ անում լայվ, ես էլ եմ էֆիրներ անում, ես էլ եմ վիդեո նկարում։ Դե լա համեմատեք, դրեք համեմատեք։ Իմ խոսածն էլ, իմ օրածն էլ, գեղավարի եմ խոսում։ Չգիտեմ իմ ալ եմ խոսում, չգիտեմ իմ ալ եմ խոսում։ Դες ճիշտն եմ խոսում, ճիշտն եմ ասում։ Դարձել եք 80%-ը մղտար անձնավորություն։ Պրիմոյ ասում եմ։ Ընկեր եմ ես ձեր հետևները, որ ձեր տակի քաքերը ասեն Սուկեզյանը իան անենք, մոքրենք, մեշու մորտ դառնանք, մորտա հոտ կա ձեր վերնից։ Ուրիշ ոչ մի բան։ Այ ես ինչա կանեմ, ես ասեմ ինչա կանեմ, ես ոչ մի բանա կանեմ, ես մնիտ սիկտիր օրողն եմ, մնիտ։ Ինչքան կոք ելել եք ընկեր եք էզան էյան, այ իմացաք ես ով եմ։ Զզվեցրիք, հարի ես խոսա, հարի են խոսա, ըստուն գովա, դուն գովա պանաս, քան փարա կտանք, առը ձեզ այդքան փարա կտաք։ Փարով դուք խոսացեք։ Ես կորմ եմ փող աշխատեմ։ Слава Богу։